Կտրիչ Ներսիսյանի հեռանալու ժամն է։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը խոսեց ինչ է լինելու եկեղեցու հետ Կտրիչ Ներսիսյանին կարգալուց անելուց հետո։ Նախ եւ առաջ պետքա լինի նոր հայ առաքելական եկեղեցու կաթողիկոսի ընտրություն։ Ժողովուրդ ջան, կաթողիկոսի գահին պետքա գա այնպիսի մարդ, ով լինի մաքուր հոգևոր կյանքի անձնավորություն, ով անհանգստանա յուրաքանչյուր քրիստոնյայի ճակատագրի համար, ով մտածի հայ եկեղեցու ճակատագրի մասին, անապահով անօթևան անձանց կյանքի մասին մտածող լինի ու անկեղծ աղոթքի տեր մարդ։ Պարոն Փաշինյանը նաև անդրադարձավ, որ պետք է եկեղեցու ֆինանսները լինեն թափանցիկ։ Այո, ժողովուրդ ջան, լինենք անկեղծ, յուրաքանչյուր անապահով անձ դիմում է հայ առաքելական եկեղեցուն օգնության համար, չունենք որևէ օգնություն, բայց միլիարդավոր գումարներ ա մտնում ամեն ամիս այդ եկեղեցին, ում գրպանն ա գնում։ Ժողովուրդ, դաժան բան եմ ասում, բայց հայ առաքելական եկեղեցու կաթողիկոս չնայած Կտրիչ Ներսիսյանը ամենակոռումպացված հոգևորականի հագուստ հագած անձնավորությունն է։ Աղոթքը փողով չի։ Հիսուս Քրիստոսը հիշում եք ինչ արեց, երբ որ մտավ տաճար ու տեսավ առևտրականներ են այնտեղ հայտնվել։ Եվ այո, ժողովուրդ ջան, այսօրվա դրությամբ Հայաստանի Հանրապետության եկեղեցու կաթողիկոսի գահին նստած է առևտրական, ով որ վաճառում է ամեն րոպե եկեղեցին բառի բուն իմաստով 21-րդ դարա մի հատ աղոթք չի անում, ուղիղ եթերներով հանդես չի գալիս հեռուստաալիքներով, որևէ կերպ ներգրավվածություն չունի Հայաստանի Հանրապետության հոգևոր կյանքի մեջ։ Ու ամենակարևորը, ժողովուրդ ջան, այս կարգի քաղաքականության մեջ խորացած անձնավորություն չի եղել այդ գահի վրա։ Չի կարելի էլի, ամենայն անկեղծությամբ եմ ասում, չի կարելի։ Եվ այո, պարոն Փաշինյանը իրավացի է, պետքա եկեղեցին ապա քաղաքականացնել։ Եկեղեցին պետքա զբաղվի հոգևոր արժեքներով եւ որևէ կերպ քաղաքականության մեջ պետք է չխառնվի։ Միայն ու միայն եկեղեցին մի պահ կարող է խառնվի քաղաքականության, իսկ այդ ժամանակ էլ պետք չի, երբ որ ամեն ինչ անդառնալի է ու որևէ բան փոխել չի կարելի։ Բիզնեսով առհասարակ զբաղվել իրավունք չունի ոչ մի հոգևորական, որովհետև երբ որ դու ընտրում ես այդ ուղին, դու ծառայում ես քո Աստծուն, իսկ Հիսուս Քրիստոսը, հիշում ենք բոլորս, ժողովուրդ ջան, տաճարում առևտրականներին տեսավ եւ ինչ արեց։ Աստված պահապան լինի բոլորիս։ Կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցենք մենք, Կտրիչ հեռացիր եւ Նիկոլ վարչապետ։